Այսօր ապրիլի 28-ը կարևոր օր է մեզ համար, քանի որ ստորագրում ենք համագործակցության համաձայնագիրը Եվրոպական բիզնես ասոցիացիայի հետ։ Մեր կարևորագույն խնդիրն է այսուհետև դառնում, որպեսզի մենք ավելի հետևողական լինենք բիզնեսի իրավունքների, ուրեմն պաշտպանության, այդ թվում փոքր և միջին բիզնեսի իրավունքների, շահերի պաշտպանության առումով, ինչպես նաև ստեղծենք գործուն մեխանիզմներ, նաև արդիական նոր տեղեկատվական տեխնոլոգիաների օգտագործմամբ առավել արդյունավետ իրացնելու բիզնեսի խախտված իրավունքների պաշտպանությունը, ինչպես նաև իրավական իրազեկությունը, նաև խնդիր ունենք բարձրացնել իրենց ինչպես իրավական իրազեկության մակարդակը, այնպես էլ հակակոռուպցիոն ընկալման մակարդակը, և մեզ համար շատ կարևոր է սկսել զարգացնել այն համագործակցությունը, որը մենք արդեն ունենք Եվրոպական բիզնես ասոցիացիայի հետ։ Մենք որպես բիզնեսի ներկայացուցիչ, արտաքին ներդրողների ներկայացուցիչ Հայաստան, ասենց ասեմ, Եվրոպական բիզնեսների շատ կարևորում ենք մեր համագործակցությունը համապատասխան կառույցների հետ եւ իրավաների հայկական ասոցիացիայի հետ արդեն ունենք բավականին ակտիվ համագործակցություն, այսօր մենք դա թղթի ենք ծնում, սենց ասենք, և հույսեր ենք կապում, որ հետագայում բիզնես մթնոլորտը էլ ավելի կզարգանա և իրավական դաշտներ մենք կարողանանք միասին բարեփոխել, որը որ շատ կարևոր է մեր կազմակերպությունների համար։